Սույն թվականի ապրիլի 21-ին Medical Consilium բժշկների ակումբը հերթական անգամ կազմակերպեց հանդիպում նվիրված հետաքրքրություն ներկայացնող կլինիկական դեպքերի և ուսուցողական նյութերի քննարկմանը։ Ակումբն իր գործունեության ընթացքում արդեն կազմակերպել է նմանօրինակ բազմաթիվ հանդիպումներ, որոնք որպես կանոն տեղի են ունենում երկու շաբաթը մեկ։ Քննարկումներին մասնակցում են ինչպես փորձառու բժիշկներ, այնպես էլ կլինիկական օրդինատորներ և ուսանողներ։ Հանդիպման ընթացքում լսարանի ուշադրությանը ներկայացվում են կլինիկական դեպքեր ամենատարբեր բժշկական նեղ մասնագիտական ուղղություններից, ինչի միջոցով և ապահովվում է ներկաներին մատուցվող նյութի բազմակողմանիությունն ու հետաքրքրությունը։ Կլինիկական դեպքերը ներկայացնում են փորձառու բժիշկներ և բարձր կուրսերի ուսանողներ, մագիստրոսներ և օրդինատորներ, որոնք մեծ պատասխանատվությամբ են մոտենում իրենց գործին, ընտրում առավել հետաքրքիր ու նաև բժիշկներին տարբեր խնդիրների առջև կանգնեցնող դեպքեր, որոնք հետագայում առիթ են տալիս բուռն քննարկումների, հարցերի ու ինչու՞ չէ նաև խնդրի լուծման նոր առաջարկների։ Հանդիպումների ընթացքում ներկայացվում և վերլուծվում է արտասահմանյան փորձը, ժամանակակից բժշկության ձեռքբերումներն ու դրանց հնարավոր կիրառումը մեր բժշկական պրակտիկայում։ Այս հանդիպման ընթացքում ներկայացվեց 6 կլինիկական դեպք։ Ես կպատմեմ և վիրուսի մասին, և հիմիկվա ներկայացնային գրոյություն ունեցող պաշտպանվելու միջոցների այդ վիրուսի։ Զեկույցի թեման էր հեպատիտ Բ-ն, դրա կանխարգելումը բժշկական անձնակազմի շրջանում, քանի որ մասնագիտության բերումով նրանք գտնվում են բարձր ռիսկային խմբում։ Իրական գողնաշարներով շատ պարտ բիոմեխանիկ կոնստրուկցիա կարող է ներկայացնել բավականին լուրջ խնդիրներ տարբեր հյուսվածքի մեթոդներով, և տրիգար մոտեցումը ցավը, ուրեմն ցավում է, ասենք, արդեն համակարգի պատճառով ողնուղեղի հետ կապված կամերավարմատների չափից դուրս բաց է։ Իսկ ակտուալությունը կարող է նրանում, որ տարածված ձևակերպում կա 1-5-ից։ Ողնաշարի ցավային համախտանիշ։ Ողնաշարի ցավային համախտանիշը հաճախ հանդիպող խնդիր է, կարիք ունի մանրամասն հետազոտման։ Բժշկական միջամտությունը հազվադեպ է, ագրեսիվ և միշտ չէ, որ ցուցված է վիրահատական միջամտություն։ Մեր երկրում ներդրված սքրինինգային հետազոտության շնորհիվ արատի վաղ հայտնաբերումը երեխային փրկում է վիրահատական միջամտությունից։ Խոսվեց նաև մեզանում առկա բարուրելու արատավոր սովորության և նրա բացասական հետևանքների մասին։ Դերևս անհիշելի ժամանակներից ի վեր մենք ճարակել ենք այս թիվ տարածքը, որ երեխաները իշխան ամուր բարուրված լինեն, իշխան երկար ժամանակ բարուրված լինեն, նրանց ունխազգային բարերը և առասար այսօր են վերջույթները կլինեն ավելի ուղիղ, ավելի սիրուն ու ցավոք սրտի մինչև հիմա մենք հանդիպում ենք այս խնդրին և ծննդատներում, երբ որ դու երիտասարդ մոր է, ով ինտերնետ առաջադեմ հայացքներ ունի և իրան բացատրում է սրտի գլխով սենց համաձայնվում համարայի ես չեմ ուզում բավարեմ, իսկ իր հետերը կարողացավ իսրը և իրան համան, ֆոնդ մենք բոլորի բարել ենք, դրա համար ձեր մոտերը սենց ուղիղա։ Ընդհանրապես բարելը, ես էլ այսօր ծննդատներում հարցնում դա ինչ էի բարում երեխաներին, պատասխանը ներ ներդնում, որ իրանց տրանսպորտերով կանանիշի։ Վերջին 3 զեկույցները ներկայացրեցին Երևանի Պետական Բժշկական Համալսարանի կենսաքիմիայի ամբիոնի դասախոս Հասմիկ Հարությունյանը, առաջին համալսարանական կլինիկայի սրտաբան Լաուրա Սահակյանը և նույն կլինիկայի ռեանիմատոլոգ անեսթեզիոլոգ Հայկ Հովանիսյանը։ Հասմիկ Հարությունյանի զեկույցը հազվադեպ հանդիպող հիվանդություններից մեկի կոենզիմ Q ցիտոքրոմ C ռեդուկտազային անբավարարվածության մասին էր։ Հայաստանի Հանրապետությունում ներկապահին չկա որևէ գրանցված դեպք, բայց ինչպես ասում են, հազվագյուտ հիվանդությունները նույնպես ունեն իրենց պացիենտներին և նրանց նույնպես անհրաժեշտ են բժիշկներ։ Այս հիվանդության մասին մենք արդեն տեղեկացված ենք, իսկ ինֆորմացված լինելն արդեն իսկ հզոր գործիք է բժշկի ձեռքին։ Սրտաբան Լաուրա Սահակյանի ներկայացրած դեպքը նվիրված էր կրծքավանդակի սուր ցավային համախտանիշին, դրա տարբերակի ճախտորոշման ու նման հիվանդների վարման ժամանակակից բժշկական մոտեցումներին։ Հայկ Հովանիսյանը պատմեց օձի կծածների մասին, ինչ պետք է և ինչ չպետք է անել որպես առաջին բուժօգնություն, խոսվեց հասարակության մեջ տարածված թյուր կարծիքների ու միֆերի մասին և ներկայացվեց բարդություններից խուսափելու ու տուժածի կյանքը փրկելու համար անհրաժեշտ քայլերի և միջոցառումների մասին։ Այսպիսով Medical Consilium բժիշկների ակումբը հերթական անգամ բարեհաջող կերպով ծրագրեց ու կյանքի կոչեց ևս մեկ հետաքրքիր հանդիպում։
Ակումն իր գործունեության ողջ ընթացքում հավատարի մնալով իր սկզբունքներին ու հետևողականորեն իրականացնելով դրանք ապացուցում է, որ քանի դեռ մեր հանրապետությունում կան իրենց մասնագիտությունն իրոք սիրող ու դրան նվիրված մարդիկ, ապա մենք կարող ենք վստահ լինել, որ մեր և մեր հարազատների առողջությունը գտնվում է ապահով և ժամանակակից գիտելիքներով զինված փորձառու բժիշկների ձեռքում։ Հաջորդ հանդիպումը կկայանա 2 շաբաթ անց նույն վայրում, ինչի մասին կարող եք տեղեկանալ Medical Consilium բժիշկների ակումբի Facebook-յան էջից։